180 էի պատվիրել, որ դու ստեղ դրել ես։ Քեզ ով էր ասում 100 հատացու դրել։ Արա, խելոք չես պահել, է։ Մի րոպե։ Հանգստացեք, Յա լրբությունը կարգի մի հատ։ Դու ինչ 140։ Ինչ։ Ներշնչանքի շտանգա է մերը, պարոն Վարդանյան։ Մակար ինչ ասում էր թարգմանի։ Դե պարոն Վարդանյան, երևակայական շտանգի մրցումներ ենք անցկացնում։ Երևակայական։ Ճիշտ այդպես։ Դու հիմա Մակարյանն ես, թե Համբարձումը։ Մակարյանը։ Լուրջ ես ասում։ Դանիել Վարուժան, ես ինչ եք անում այս ժամին։ Դե շտանգի մրցույթներ ա, պարոն Վարդանյան։ Փիրումյան, ինչ եք անում։ Դե շտանգի մրցույթ էինք անցկացնում, պարոն Վարդանյան։ Հակոբյան։ Դե կոնկրետ ես այդ մրցույթի մեկնաբանն էի, պարոն Վարդանյան։ Բոլոր համբարձումները շարվեն։ Հեսա ես շտանգի մրցումներ եմ անցկացնելու։ 45 վայրկյանից դրսում շարված լինեք։ Արայ համբոցում, խի ասիր որ շտանգի մրցումները։ Բա ինչ ասի, ասեի ֆուտբոլի առաջնությունա, вообще կջղայնանա։ Ասիր համվել ենք արդեն պարկենք քնենք ա։ Բա որ ջոկ էր որ շտանգի մրցույթ ա, ինչ էինք անելու։ Ուֆ, լավ է, վազեք, այ տղեկ, վազեք, ես սրա հավեսը չունեմ։ Հələ Ջամշան ախպերերի նայ որ թռան ճաշարան ա։ Դավայ գանք ջան, հանի արա, հանի հենց տեղ էլ խմենք, արա դավայ, արա իսկական տեղն է։ Արա համո սիրտս հեչ լավ բան չի վկայում, արա։ Արա Գագու ջան, իմ սիրտը լավ բան է վկայում, արա հանի զովանանք։ Ես չորս եկայ կռակազիներ։ Բռնվակ չէ արա։ Նենե ջան, նենե ջան, ես չորս եղա բիզնեսի բերջիկը։ Արա։ Մի անցակ կապտյորկա, նոր պիտի զգաք ձմռան շունչը, արա։ Նենե ջան, էս էն չի որ դու մտածում ես, ապեր մենք մեր կամքով չենք գողացել, մեզ ստիպել են, նենե ջան։ Նենե ջան, մեզ ստիպել են ապեր։ Ո՞վ է ստիպեցո։ Ասա, ամա, բայց ո՞վ է ստիպել ապեր, չեմ անում։ Նենե ջան, մենք էլ չգիտենք ով է ստիպել ապեր։ Ոչինչ, ոչինչ, Գագիկ ջան։ Սաղիս հետ եք պատահի, ինչ պրոբլեմ կա։ Մի անցակ կապտյորկա, որ ձեզի հադիկ, հադիկ պիտի հիշեցնեմ։ Դավայ! Համ, համ, Արա, у меня страшный сон явился. Я тебя тоже, Гагу. Ինչ я тебя тоже, արա։ Արա, ասում եմ, у меня страшный сон был։ Հա։ Արա ես շատ իմանամ, արա, է գնա հոսող ջրերին պատմի, իրանք կասեն, արա։ Այդ գարեջրից մենք պետք ա ձեռք քաշենք։ Սիրտս լավ բան չի վկայում։ Արա, դե լավ ա, էլի յախշի լել է, պապիկ, արա։ Ամեջիցդ մտի լի, հա, հոզորով չի։ Թե չէ հիմա պտի թայք դրանց հետ բազվզենք, հա։ Ապե տնեցիկին խաբար է բարեմ, հատ հեռախոս ուղարկեն։ Վաղ է տուլիկի գազելով կգա, հա։ Բա չէ, արա, առանց հեռախոս ինչ յախշի, հա, պապիկ ջան, հա։ Արա, էլի տնից բան ուզիր, արա։ Արա, այդ տունը բան չթողիր, լրի բերի լցիր ստե, արա։ Այս էլ եմ, չէ, թալու եմ ամուսնանամ, արա, ամուսնանամ։ Գնա ամուսնացի քեզ ով բան ասես, պապիկ ջան, յա։ Արա, տունը բան թողիր, որ ամուսնանամ, արա։ Արա, բայց պապիկ, այ քո ինչ ամուսնանալու վախտա, ես չեմ հասկանում, արա։ Ա, դու արդեն պետք է թոռներ, ծոռներ ունենայր։ Է, արա, ասել մտտվել եմ, արա, հա։ Հալո, պապիկ, լսել է բան, սապի։ Է, մեր հարավա Մուշոյին հիշում ես։ Հա։ Դրա տատու հետ կամուսնանաս աղում բաբայի։ Արա, ձեռս առնում, արա։ Էլ ստե իդ մաշդ քաշելը, շուտ արա։ Արա, դու մաշդ քաշի, արա։ Ես չեմ քեզի մերստը, ես եմ քեզի կանամ ասեմ, թող գնա, հա, պապիկ։ Դամեր ու կքաշեմ։ Մնա ու մենակ սաղ ճաշեր էփի, արա։ Գալիս ես դամեր ոտդ ոտին գցում կոֆեն խմում, մի հատ է վրես մունի հատ հա գալի, արա։ Հա, հա, պապիկ, արա, լավ, կատակ եմ անում, հա, պեր, արա, յա։ Ամեն, ես էս ճաշարան էլ չեմ գալու, արա։ Արա, լավ, պապիկ, ինչ նեղացքոտ բիձաբուս է կարդու, հա։ Դու ինչ գործ ունես, թե արա։ Հա։ Ճամշ ջան, ապեր սոված մեռնում եմ, էլի։ Մի կտոր ճաշ կտաս ուտեմ, այնքան վազեցինք սովածացա։ Դու քեզ ով էր ասում, դու ես ժամին արթուն մնա, հիմա դե սովածանայիր։ Գնա, բան չկա, մեկնաբանից նայեք հələ։ Հա լավ, Ճամշ ջան, սոված եմ, մի շերեփ սրանից ուտեմ, գնամ, էլի ինչ կլինի։ Արա, այս ներվայնացած հալից արա, դու էլ պակասած ես։ Թող գնա, չկա, ոչ մի բան չկա, արա։ Հա լավ, այ ախպեր, երկու կտոր ճաշ պիտի տաս, տուր ուտեմ, էլի ինչ կլի, խնդրում եմ։ Ու, ապեր, վեկարկել, շուտ թող գնա, երկու րոպեից թե չունես, վեր, դավայ։ Մերսի ջան, եղավ։ Մերսի Ճամշ ջան։